պատվաստվել եք COVID-19-ի դեմ։ Դեռ ոչ։ Այսինքն պատրաստվում եք պատվաստվել։ Չեմ էլ պատրաստվում առայժմ։ Պատվաստվել եք COVID-19-ի դեմ։ Ոչ։ Իսկ ինչու՞ է պայմանավորվել։ Մտածում եմ վերջերս եմ լավացել դեռ իմունային համակարգս պայքարում եմ, գիտեմ, այդպես։ Դուք պատվաստվել եք COVID-19-ի դեմ, թե ոչ։ Դեռ ոչ։ Իսկ պատրաստվում եք պատվաստվել։ Հանգամանքները ցույց կտան, գիտեք, դեռ այդ կասկածների մեջ եմ։ Միգուցե, չգիտեմ։ COVID-19-ի դեմ պատվաստվել եք, թե ոչ։ Իսկ ինչու՞։ Դեռ կարգ չկա։ Դուք պատվաստվել եք COVID-19-ի դեմ։ Ոչ։ Իսկ ինչու՞։ Ճիշտն ասած, սկզբում չէի վստահում, հիմա էլ չգիտեմ, տատանվում եմ դեռ։ Ուզում եմ վստահեմ, այդպես ասեմ։ Ուզում եմ վստահեմ, դեռ հոգեպես պատրաստվում եմ։ Մինչ հայաստանցիները քննարկում են COVID-19-ի դեմ պատվաստվելիս ինչպես են չիպավորում կամ այլ միֆեր են հորինում, աշխարհի մի շար երկրներում պատվաստումը դառնում է պարտադիր, առողջության պահպանումը առաջնային խնդիր։ Դելտա շտամի տարածված մեծ ալիքը ստիպում է տարբեր երկրների կառավարություններին COVID-19-ի դեմ պատվաստումները նախ պարտադիր դարձնել բուժաշխատողների եւ ռիսկի խմբում գտնվող անձանց համար։ Այսպիսով Մոսկվան նոր կարգ է սահմանել, որի համաձայն սրճարանները, ռեստորանները կսպասարկեն միայն պատվաստման վկայական ունեցող կամ թեստավորված քաղաքացիներին։ Ռուսաստանը նաև ծրագրում է մինչև օգոստոսի 15-ը սպասարկման ոլորտի աշխատողների համար պատվաստման պարտադիր պահանջ մտցնել։ Իտալիայում առողջապահության ոլորտի աշխատողները պարտադիր պատվաստվում են դեռևս մարտ ամսից։ Մինչև սեպտեմբերի 15-ը բուժաշխատողները պարտադիր կպատվաստվեն նաև Ֆրանսիայում։ Այստեղ ժամանց կազմակերպելը նույնպես անհնար կլինի առանց համապատասխան փաստաթղթերի։ Կինոթատրոն եւ համերգ գնալու համար պետք է ցույց տալ պատվաստման կանաչ անձնագիրը կամ թեստի բացասական պատասխանը։ Ռիսկային խմբի անձանց համար օգոստոսից պատվաստումները պարտադիր կլինեն նաև Լեհաստանում։ Անգլիայում, Ավստրալիայում եւ Հունաստանում այսուհետ պարտադիր պատվաստվում են խնամքի տան աշխատողներն ու բուժաշխատողները։ Ղազախստանում էլ կառավարությունը հայտարարել է 20-ից ավելի մարդկանց խմբում աշխատողները չպատվաստվելու դեպքում ստիպված կլինեն ամեն շաբաթ թեստավորվել։ Ինդոնեզիայում պատվաստումները պարտադիր են դեռևս փետրվարից։ Ավելին, Ջակարտայում պատվաստումից հրաժարվելը տուգանք է $360։ Հայաստանում թեպետ պատվաստումներն իրականացվում են կամավոր սկզբունքով եւ չկա որևէ պարտադրանք, այնուամենայնիվ առողջապահության նախարարությունը հորդորում է պատվաստվեք, որպեսզի վտանգի չենթարկեք ձեր առողջությունը։